Բարի երկու ձեզ։ Ես երկար ժամանակ մտածում եմ այս մասին, որպեսզի ստեղծեմ մի փոքրիկ ձեռնարկ հենց այս թեմայով, ինչպես զարգացնել ցանցային կամ ցանկացած տեսակի բիզնես ինտերնետում, որտեղ հավաքված կլինեն բոլոր այն նյութերը, որոնք ձեզ անհրաժեշտ կլինեն սեփական բիզնեսը ինտերնետում զարգացնելու համար։ Նման ձեռնարկներ ռուսերեն լեզվով շատ կան, հայերենով շատ քիչ։ Բայց հարցն այն նրանում է, որ նույնիսկ ռուսերեն լեզվով դուք կարող եք գտնել ձեռնարկներ տարբեր թեմաների շուրջ, այսինքն դուք պետք է հավաքեք այդ բոլոր գրքերը, ձեռնարկները, ուսուցական նյութերը և ինքներդ փորձեք դրանից գլուխ հանել։ Բայց շատ անգամ սկսնակը, որ ուզում է թեկուզ իր բիզնեսը զարգացնել կամ ցանցային մարքեթինգում է սկսում իր գործունեությունը, չունի մի այնպիսի ամբողջական ձեռնարկ, որտեղ կարճ, կոնկրետ տրվում են գործնական առաջարկներ։ Եվ դրա համար ես որոշեցի ստեղծել մի փոքր այսպիսի ուղեցույց, որի օգնությամբ դուք կարող եք գոնե սկսել։ Ես այստեղ գրում եմ նաև այն մասին, որ օրինակը, որպես օրինակ կվերցնի, թե ինչպես զարգացնել ինչ-որ բիզնես, ցանցային մարքեթինգի մի կոմպանիա։ Բայց դա չի նշանակում, որ ամբողջ նյութը նվիրված է լինելու միայն ցանցային մարքեթինգին։ Ուղղակի ցանցային մարքեթինգը որպես ինտերնետ բիզնես ամենահեշտ զարգացող բիզնեսն է, դրա համար ես հենց նրա օրինակով եմ բերում։ Դուք կարող եք ստեղծել ձեր սեփական սայթերը, ասենք հետագայում, կամ ձեր սեփական բիզնեսը ուղղակի ռեկլամել ինտերնետում և զարգացնել, օգտվելով այս ուղեցույցից։ Օրինակի համար նույն այս մեթոդներով դուք կարող եք զարգացնել այնպիսի սայթեր, որոնք վերաբերում են, ասենք, շինարարությանը, օրինակ։ Սրանք այն կարիքերն են, որոնք ես ինքս ստեղծել եմ և նրանց զարգացնում եմ։ Ընդհանրապես, կապ չունի, թե ինչ բիզնես եք ուզում դուք զարգացնել, դա կարող է լինել օրինակի համար այսպիսի մի սայթ, որի միակ նպատակն այն է, որպեսզի որոշակի գումարներ աշխատել միայն ահա ի հաշիվ նման ռեկլամների կամ ասենք նման կայքերի, որտեղ նորություններ են տվում և այլն։ Բացարձակապես կապ չունի, թե ինչ եք ուզում դուք ռեկլամել ինտերնետում կամ ինչ բիզնես եք ուզում զարգացնել, դա կարող է լինել ձեր անձնական բիզնեսը, ձեր խանութը, ձեր ինտերնետ խանութը, ցանկացած թեմա։ Ուղղակի օրինակը բերվում է կոնկրետ մի ցանցային մարքեթինգի մի կոմպանիայի վրա։ Ընդ որում ուշադրություն դարձրեք, որ ես շատ անգամ կօգտագործեմ հենց ռուսերեն կամ անգլերեն բառերը, թեև ես այդ բառերը կարող եմ թարգմանել, որոշ ուտրաթարգմանություններ կարող եմ անել, բայց դա իմաստ չունի, որովհետև եթե դուք սովորեք հայերենով, հետագայում ձեզ դժվար կլինի օգտվել ռուսերեն գրականությունից, իսկ գրականության մեծ մասը հենց ռուսերենով է, դրա համար որոշակի տերմիններ, որոնք ընդհանրապես ինտերնետում օգտագործում են բոլորը նույն տերմինը, ավելի վատ տերմինները թողնենք հանգիստ իրենց տեղում և օգտագործենք հենց դրանք։ Ուրեմն, բացի դրանից, որ ես կբացատրեմ, ասենք, այստեղ կներկայացնեմ այդ ուղեցույցը, որոնք կամ հասկանաս ես կլրացնեմ, մենք ունենանք նաև առանձին edge, որը կոչվի գրադարան, և այնտեղ ես կներկայացնեմ այն գրքերը, թեմաները, որոնք ես չեմ բացատրի, ում անհրաժեշտ նա կարող է նայել, որովհետև այս ձեռնարկում ես թեորիային չեմ անցնի, ամբողջը կլինի միայն պրակտիկա։ Թեորիան դուք ինքներդ կարող եք կարդալ, ուսումնասիրել, անհրաժեշտ գրքերը, լավագույնները ես կներկայացնեմ այստեղ իհարկե անվճար, և դուք ինքներդ կարող եք դրանից օգտվել, մոտիվացիա, վաճառքի արվեստ և այլ նման բաների մենք այդքան էլ չենք անդրադառնա, մեզ անհրաժեշտ է կոնկրետ ուղեցույց, թե ինչ անել գործնականում, որպեսզի հասնել արդյունքի։ նման ուղեցույցներ հայերենում էլ կան, ռուսերենում շատ են, բայց նրանց հիմնական իմաստը սա է, բացել պրոֆիլներ սոցցանցերում, ծանոթանալ մարդկանց հետ, լցնել սոցիալական կայքի խմբերը հայտարարություններով, և այն մարդկանց, որոնց հետ ծանոթանում եք, անընդհատ նրանց անձնական նամակներ գրել, առաջարկելով ինչ-որ մի բան առնել, և ևս մեկ շատ վատ սովորություն կա, երբ որ ավելացնում են ինչ-որ նկար, հեշտեգ են դնում ձեր անունը, դուք նայում եք, որ ձեզ հիշատակել ինչ-որ նկարի մեջ, և այլ, որ ընդհանրապես ահավոր հիմար սովորություն է, սրանք աշխատում են, այս բոլոր մեթոդները իհարկե աշխատում են, բայց դրանք այնքան էլ հարմար չեն, և շատ անգամ նույնիսկ մարդկանց զանդրացնում են, զզվացնում են, դրա համար ես կաշխատեմ ձեզ խորհուրդ տալ օգտագործել այն մեթոդները, որոնք չեն նրբայնացնում մարդկանց, իսկ դուք արդեն ինքներդ կորոշեք, որ ձևերն են ձեզ հարմար։
Ուրեմն մի քանի խոսք այն մասին, թե ինչ կլինի այս ուղեցույցում, ուղեցույցը բաժանված է 3 մասի ըստ մակարդակների։ Առաջին մակարդակը դա սկսնակների համար է, նրանք ովքեր արդեն ծանոթ են այս մեթոդին բիզնես վարելու, բիզնես զարգացնելու, կարող են ինձ չնայել, առաջին մակարդակը թեևս խորտ կտայ ուղակի թեթևակի գոնե անցնել, որովհետև առաջին մակարդակում մենք ես կբացատրեմ նույնիսկ անչափ պարզ բաները, սկսած ասենք թե ինչպես անել copy paste ինչ որ մի տեքստի կամ ինչ որ մի հղման կամ ինչ որ նկարի, հավատացեք կամ մարդիկ, որոնց դա պետք է, պետք կգա, սկզբից կլինեն նվազագույն անհրաժեշտ գիտելիքները, որից դուք կարող եք օգտվել, նույնիսկ եթե չեք կարողանում ստեղծել կայքեր։ Երկրորդ մակարդակում ես կբացատրեմ, թե ինչպես կարելի է ստեղծել կայքեր առանց աբելորտ վճարների, անվճար կայքեր վճարովի, բայց բավականաչափ էժան, որպեսզի չվճարեք կայք ստեղծողների բարձը։ Բնականաբար նման դեպքերում ես տեխնիկական օգնության միշտ կօգտեմ իմ խմբի մասնակիցներին, եւ երրորդ մակարդակը դա արդեն բարձր մակարդակն է, որտեղ մենք քննարկենք ամենաբարձր թեմաները, որից հետո ես կթողնեմ հավելածներ տարբեր գրքերի լավագույն հեղինակների, եւ դուք ինքներդ արդեն կարող եք շարունակել։ Առայժմս այսքանը, մնացածը արդեն ընթացքում կտեսնենք։ Դասը կտարվի վիդեո հոլովակների օգնությամբ, որոնք կլինեն YouTube-ում անվճար, իսկ գրքերը, մնացած գրքերը, այսպես ասած, հավելյալ գրականությունը դուք կգտնեք այս նույն էջերում։ Այսքանը, շնորհակալություն, մինչ նոր հանդիպում, սեսիոն։